Հիվանդություն է շաքարախտը, հա։ Շաքարախտը դա նյութափոխանակության խանգարում է։ Այն ինչ որ մենք ուտում ենք, հիմնական բաղադրիչ մասերը որոնք են՝ ածխաջրատները, ճարպերը եւ սպիտակուցները։ Իհարկե նաեւ վիտամիններն ու միկրոէլեմենտները, բայց հիմնական բաղադրիչ մասերը երեքն են։ Սպիտակուցները կառուցվածքային նյութեր են, ապահովում են մեր օրգանիզմի ամբողջությունը, պլյուս այն բոլոր ֆերմենտները, տարբեր հորմոններ, նյութեր տանող արյան մեջ շրջանառող, դրանք բոլորը սպիտակուցներն են։ Կան գլյուկոզային ածխաջրատներին, այսինքն ածխաջրատները դրանք բարդ շաքարներ են, որոնք օրգանիզմում ի վերջո դառնում են գլյուկոզա, կամ իրականում մենք ունենք շաքար, որը կրկնակի գլյուկոզա է, այսպես դիսախարիդ, որը նույնպես դառնում է գլյուկոզա։ Գլյուկոզան մեր օրգանիզմում այրվում է տալով մեզ էներգիա։ Հիմնական էներգիայի մասը մենք ստանում ենք գլյուկոզայի յուրացումից։ Շաքարախտը այն հիվանդությունն է, որի ժամանակ գլյուկոզան վատ է յուրացվում։